Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Եթե ընդհանուր առմամբ ասեմ, իմ համար տպավորությունը, որ Լիոնա Վալիում պարզապես մարդուն օգնում են վերհիշել, ով է մարդը, ինչ կարող է մարդը անել եւ որքան հաճելի կարող է լինել կյանքը առանց ավելորդությունների։ Միանշանակ, որովհետեւ երբ որ մարդուն ընդունում ես, դու պետք է ընդունես իրան բոլոր իր սխալներով եւ թերություններով հանդերձ։ Այսինքն դու պետք է կարողանաս իջնել հասնել իր level-ին, որտեղ որ ինքը կանգնած է, նորոդեղից քիչ-քիչ կարողանաս իրան բարձրացնել։ Այսինքն, երբ որ ինքը մտնում է ու տեսնում է այդ ընտանեկան պայմանները եւ տեսնում է իրան ընդունում ես որպես հասարակության անդամ, արդեն ինքը սկսում է քիչ-քիչ ադապտացվել։ Հենց դեր է գալիս, որ մենք տանում ենք անհատական թերապիաներ, գրուպ թերապիաներ եւ ընտանիքի թերապիաներ, որպեսզի կարողանանք անհատին եւ ընտանիքին միաձուլել իրար հետ, որտեղ երբ որ տանից դուրս են գալիս, արդեն այդտեղ պրոբլեմա։ Առաջին պրոբլեմը պետք է ընտանիքից սկսենք, միինչեվ հասարակություն դուրս գալը։ Այս թեմայի շուրջ բոլոր քննարկումներն ակտիվացան ու թեժացան սոցիալական ցանցերի տարածման հետ մեկտեղ, երբ նրանք սկսեցին ավելի ակտիվ խոսել, ցուցադրել եւ երբեմն էլ բացատրել իրենց ով լինելը։ Ովքեր են տրանսսեքսուալ ու տրանսգենդեր մարդիկ, այսօր բաց թեման բացահայտում է իրականության այս կողմը մեր տաղավարում, եւ մենք այսօր թեման բացելու ենք հոգեբան հոգեթերապևտ Արկադի Մեհրաբյանի հետ։ Տաղավարում է նաև Երևանի պետական համալսարանի դասախոս մեդիա հոգեբան Սաթեին Գրիգորյանը, բարի երեկո։ Բժիշկ սեքսապաթոլոգ Մնաց Փալևանյանը, բլոգեր տրանսգենդեր կին Մոնիկա Սարգսյանը, բարի երեկո, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Մոնիկա, թերևս սկսեմ ձեզանից, ձեր թույլ տվությամբ։ Սեռական հասունացման տարիքում մենք բոլորս հասկանում ենք, թե որ սերի հանդեպ է հետաքրքրվածությունը։ Ուզում եմ հասկանալ ձեզ մոտ դա երբ, ինչ կերպ է տեղի ունեցել։ Դե, ես բացառություն չէի, ես նույնպես սեռահասունացման տարիքում հասկացա, թե ես ով եմ ու ինչա ինձ պետք։ Այդ տարիքից կհիշեք որ տարիքն էր դա։ Ահա 13-14 տարեկանից սկսած, մինչև 17-18 տարեկան փնտրտուկների մեջ էի։ Ինչ կերպ էր դա արտահայտվում։ Ես գուցե ձեր ապրումներն եմ ուզում հասկանալ նաև իրավիճակին ամբողջովին դիտապետելու համար։ Ինչ էր կատարվում, ինչպես է հասկանում մարդը, որ այն մարմնում չէ ծնվել, որում է։ Ցավոք սրտի, շատ բարդ է հասկանալ, որ դու ընդունել, որ դու ծնվել ես այլ մարմնում, բայց դու քեզ դրսևորում ես, քեզ զգում ես այլ կերպ, ու դա շատ բարդ է, երբ որ նամանավանդ հասարակությունը դա չի ընկալում ճիշտ ու չի հասկանում, բացարձակ։ Հասարակություն նկատի ունեք նաև ձեր ընտանիքը։ Նաև իմ ընտանիքը, այո։ Հիշում եք, ինչպես դուք այդ ասեցիք կամ գուցե նկատեց ընտանիքը, ինչպես է դա եղել։ Դե շատ բարդ էր իմ համար, հանցինս ես չէի ասել իրանց, չէի խոսել դրա մասին։ Ես հաղորդման մեջ էի նկարահանվել 2014 թվականին ու այդտեղ բոլորը իմացան ուղակի իմ մասին։ Եվ դրանից հետո նաև ընտանիքի անդամները նկատի ունեն։ Բնականաբար։ Խոսակցությունը ինչտես, ինչ կերպ է եղել։ Ի վերջո գուցե դուք պլանավորել էիք դա ինչպես եք ասելու, երբևէ մտածել էիք։ Դե ես ծնվել մեծացել եմ այնպիսի ընտանիքում, որտեղ նման բան եթե ասեի, դժվար թե ճիշտ կընկալվեր։ Այսինքն ծնողներս նկատում են, որ ես չափից դուր շատ կանացի եմ ու անընդհատ դա խնդիր էր իրանց համար։
իրենց տղան շատ կանացի է պահում իրան ու հարևաններ, բարեկամներ դա նկատում են անձեն աչքով, անընդհատ իրանց զգուշացնում են, ասում են ձեր տղային ասեք մի քիչ կանացի թող չպահի իրան։ Շատ է երևում ու իրանք այդ ամեն ինչը ասում էին, հիմա չի ստացվում, դա ստրեսի է, ստրեսի անընդհատ հանգեցնում այդ ամեն ինչը, ու ես հասկացա, որ վերջի կետը դա պետք է լինի, որտեղ անընդհատ ինքնասպանության փորձեր էր լինում, անընդհատ ինչ-որ դեպրեսիվ, ստրեսային իրավիճակներ էր իմ մոտ, ես փակվել էի իմ մեջ, չէի շփվում ոչ ոքի հետ, ու ես մտածում եմ, որ ես թուրի մածություն եմ, ու ես պետք է ուղղակի կյանքին վերջտամ, բայց ստացվեց այնպես, որ ես ամբողջ աշխարհին ասեցի իմ մասին, խոսեցի հաղորդման միջոցով, ու իմ ծնողները իմացան, ցավոք սրտի շատ վատ ավարտ ունեցավ, հայրս ինձ ծեծի ենթարկեց ու ուղղակի վռնդեց տանից, ինչը որ սպասելի էր, ու տենց ես ինքնուրույն սկսեցի ապրել։ Արկադի, ես իզուր չէի այս հարցերը տալիս, որովհետև մեզ բոլորիս նախ եւ առաջ, տեսեք, կան երևույթներ, որոնց մասին մենք նախընտրում ենք առհասարակ չխոսել, տպավորություն ստեղծելու համար, որ դրանք չկան։ Քանի դեռ մենք տեղյակ չենք, հանգիստ ենք, որովհետև չենք մտածում դրա մասին, հեռուստացույցը այդ մասին չի խոսում, նշանակում է այդ երևույթը գոյություն չունի, բայց սոցցանցերի տարածման հետ մեկտեղ, երբ Մոնիկան եւ ոչ միայն նա սկսեցին խոսել, ներկայացնել իրենց, իրավիճակը այլ լույսի ներքո սկսեց բոլորիս համար պարզ դառնալ։ Որպես հոգեբան դուք ինչ ունեք ասելու այս առումով։ Առումով, այսինքն հասարակության ընդունել, չընդունելը, թե աչք փակելը, թե ուղղակի ոնց որ բոլոր պրոբլեմներին դուք ավելի կողմից եք դուք առաջինը նայում հարցին։ Որպես մարդ եք նայում, որպես հոգեբան եք նայում դրան։ Ասեմ ձեզ, երկու դեպքում էլ տենց իրականորեն չի տարբերում իմ մոտեցումները, հա, եւ որպես մարդ եւ որպես հոգեբան։ Առաջին հերթին, ասենք, երևույթին նայում ենք, ես առաջին հերթին գոնե կարեք ցանկով, այսինքն մարդ, որը իրան լավ չի զգում իր համարվում, պատկերացրեք ինչ տրավմաներ կամ ինչ, հա, մանկության հասակում տարբեր, ես չգիտեմ պատմությունը ոնց է եղել իր ընտանիքում, իր մանկությունը ոնց է անցել, միգուցե անգամ ծնողներն են ուզեցել աղջիկ ունենան, բայց տղա է ծնվել, կամ այդպես չի եղել, այլ խնդիրներ է եղել, բայց ամենայն դեպս անկախ ամենից ինչ պատճառով է այս վիճակին հասել, դա նշանակում է լուր տաների միջով անցել, շատ լուր թողուբոյի, հա, ներքին կոնֆլիկտների մեծ, ասենք, խնդիրների մեծ բաները հաղթարել եւ ի վերջո ծնողը չի անցել, նույն եթե հակառակ կողմից նայենք, նույն հոգեբանական նույն ապրումների մեջով էլ ծնողն է անցնում ի վերջո, երկու կողմից են, չէ, ճանապարհ գնում, երկու կողմից են, բայց ծնող արդեն որոշակի հասունացած անձ է, որը ունի այս կամ այն որոշակի ֆիքսված համոզմունքները, մոտեցումները եւ այլն, իսկ մեծացող երեխան, որը զարգացող օրգանիզմն է, առավել եւս դեռահասության տարիքում շատ ավել, տեսեք, բոլորն էլ կփաստեն, անգամ ոչ մասնագետները գիտեն, որ սեռահասունացման տարիքում, դեռահասության տարիքում մարդու մոտ 3-ից 4 անգամ ավելի մեծ փոփոխություններ է տեղի ունենում, եւ հոգեբանական, եւ ֆիզիոլոգիական, քան ամբողջ կյանքի ընթացքում միասին վերցրած, եւ այդ փուլը առավել կարեւոր է, որպեսզի ծնողները ավելի ուշադրի լինեն, միգուցե շատ բռնի են եղել, միգուցե, չգիտեմ, ինչ որ այսպիսի, հա, տարբերություններ են դրել երեխաների մեջ, կամ ասենք այդպիսի բաներ, որոնք կարող է արդեն հանգեցնել դրա, որ սեռահասունացման հետ արդեն իր եսն է իդենտիֆիկացնում մարդը, եւ արդեն ինքը սկսում է հասկանալ, այսինքն ոնց որ Մոնիկան հասկացել, որ ինքը այլևս չի լավ չի զգում, այլևս անտանելի է իրան այդ մարմնում, կամ այդ սեռի հետ ինքը չի նույնականանում, որից հետո էլ արդեն հետևել այն քայլերը, որոնք հետևել է։ Իսկ ինչ վերաբերում է ընտանիքին, ընտանիքը առաջին օղակն է։ Տեսեք, եթե ընտանիքը ընդունի, հասարակությունը այդքան կարծում եմ բան չի վերաբերվի ամեն ինչին, հա, այդքան սուր։ Բայց նույն ընտանիքը հասարակության մի մասը չի, բջիջ է, չէ՞։ Դե բջիջն է։ Նայել է առաջ, ընտանիքն էլ է առաջնորդված լինում հասարակական որոշակի նորմերով ընդունելու եւ չընդունելու։ Ընտանիքին որտեղ մեղադրելու էլ չի, տեսեք, գիտեք ինչ կա, մի կողմից էլ չես կարող մարդուն մեղադրել, որ ինքը սեռը վերցնում է բարձրագույն արժեք, այսինքն ծնողը ասում է, որ սեռը բարձրագույն արժեք, այսինքն տղան որպես տղա է, ասենք, ինքան ընդունում, աղջիկը որպես աղջիկ,
Եվ յուրաքանչյուր ծնող, երբ որ ընդհանրապես ինձ իմ թեմաներին, սեռին, սեռականությանը վերաբերող թեմայական շատ զգայուն են ու բոլորի մոտ պատապարտայի չմիայն հայ իրականության մեջ, ամբողջ աշխարհում էլ դրանց մի քիչ ավելի զգայուն են վերաբերում, քան մնացած այլ թեմաներին։ Դրա համար հենց այդ թեմային վերաբերվող ցանկացած խնդիր բուրըն արձագանք է ունենում այս կամ այն կերպով։ Մնաց սեքսը պաթոլոգի դուրը այս առումով տրանս կինը կամ մարդը երբ է թակում կամ ինչ պարագայում։ Ես կուզենայի մի փոքր պարզաբանում մտցնել տրանսսեքսուալիզմի առաջացման հետ կապված, պատճառագիտության հետ կապված։ Սեքսոլոգիական տեսանկյունից մենք համարում ենք, որ մարդը հոգեսեռական զարգացման որոշակի փուլեր է անցնում, եւ առաջի փուլը դա սեռական ինքնագիտակցության ձևավորման փուլն է, ու դա ձևավորում է 3-ից մինչեւ 3-5 տարեկան հասակում երեխան հստակ ունի գիտակցություն, թե ինքը որ սեռին է պատկանում։ Սա ինչի համար է մանրամասնում, որտեղ մեր հասարակությունը շատ ագրեսիվ է մոտիկանում այդ հարցերին, ու շատ հաճախ մեր հասարակությունը ոչ այդքան ինֆորմացված է տրանսսեքսուալիզմը, տրանսվեստիզմը, հոմոսեքսուալիզմը կամ նման տիպ տերմինները սախարում են իրար, մի ուղղությամբ են բոլորին տանում։ Տրանսսեքսուալիզմը մեր հասարակության մեջ սեքսը ընդհանրապես փակ թեմա է, դրա մասին նախընտրում են լռել, քան խոսել։ Այո, փակ թեմա է, ու դրանից են առաջանում բազմաթիվ խնդիրներ իրականում ընտանիքներում, զույգերի մեջ։ Եվ տրանսսեքսուալիզմի պարագայում բժշկության մեջ կա հստակ մոտեցում, որ դա իծնե առաջացած խնդիր է, այսինքն մարդը ծնվում է սխալ սեռական ինքնագիտակցությամբ, եւ մոտեցումը, որ դա որևէ ձևով կապ ունի դաստիարակության, սոցիալական միջավայրի, ընտանիքի հետ եւ այլն, նման մոտեցումը արդարացված չի, որտեւ կան հստակ տվյալներ գրականության, որ սեռական ինքնագիտակցությունով արդեն իսկ սխալ ծնված մարդը ժամանակի ընթացքում անդրադառնալու է ինքն իր հետ առաջի հերթին այդ թեմային, որ մի օր կանգնելու է այդ հարցի առաջ, որ ինքը պետք է փոխի իր սեռը, որովհետև մարդու համար իրականում դժվար է ապրել այդ հոգեբանական ծանր իրավիճակում, որ ինչպիսին ինձ ստեղծել է բնությունը, իսկ ինչպիսին պատկերացնում եմ ես, որտեվ եթե դա խիստ տարբերվում են իրարից, ինչպիսին ինձ ստեղծելու, ինչպիսին պատկերացնում ես, մարդու մոտ առաջանում է մեծ կոնֆլիկտ հոգեբանական, որովհետև դրա մի փոքր ավելի թույլ արտահայտված տարբերակը կարա լինի, որ այդ կոնֆլիկտը այդքան շատ մեծ չի, ու մարդը մեծ հաշվով, ընդունելով հասարակական նորմերը, որոնք ընդունված են տվյալ հասարակության մեջ, կարող է հարմարվել իր մեջ այս կամ այն փոփոխության հետ, որին ինքը համաձայն չի, բայց կարող է հարմարվել դրա հետ, բայց դե խնդիրը ծայրահեղ աստիճանի արտահայտված, ինքը անպայման ձգտելու է կատարել այն փոփոխությունները, որից հետո իրեն կզգա արդեն ավելի կոմֆորտ։ Սեքսոպաթոլոգի մոտ անդրադարձման հետ կապված կարող եմ ասել, որ միայն սեքսոպաթոլոգի գործը չի այստեղ, եթե մենք տրանսսեքսուալ անձի հետ աշխատանք պետք է վարենք, այդ աշխատանքը իրականացվում է համախմբված, որտեղ մի քանի մասնագետներ են մասնակցում, սեքսոլոգը, հոգեբանը, ֆսիխոթերապևտը, էնդոկրինոլոգը անպայման, որտեղ յուրաքանչյուր մասնագետ իր գործառույթը ունի, եւ միայն սեքսոլոգիական տեսանկյունից նայելը այս հարցին բավարար չի լինելու։ Սաթեն, նման թեմային մոտենալը առհասարակ եւս զգուշություն է պահանջում։ Ես մեր օրինակով կխոսեմ, ինչպես խոսել երևույթից, իսկ մենք հասկանում ենք, որ երևույթը կա, դուք որպես մեդիա հոգեբան լինելով, որ դա չընկալվի կամ մեզ չմեղադրեմ քարոզի մեջ, եւ միևնույն ժամանակ մենք հասկանանք, որ մենք պարզապես որպես հեռուստատեսություն կատարում ենք մեր տեղեկատվական ֆունկցիան։ 21-րդ դարում մեդիան ամենաուժեղ ստրեսոգենն է համարվում, որը սահմանում է որոշակի ձև եւ կենսակերպ, որը իրականում կարող է որևէ աղերշ ունենալ իրական կյանքի հետ։ Եվ համացանցում, էլեկտրոնային հարթակներում մարդիկ շատ-շատ ավելի հանդուգ են եւ համարցակ են, քան իրական կյանքում, եւ արտահայտվում են շատ ավելի համարցակ եւ հաճախ անխիղճ, քան իրական կյանքում։ Երբ մշտադիտարկում ենք եւ անդրադառնում ենք լուսաբանումներին, հարկի այստեղ նշել, որ լրագրողական կրթության, մեդիագրագիտության տեսանկյուններից կան հստակ չափորոշիչներ եւ մեթոդներ, ինչպես խոսել տվյալ երևույթի մասին, որովհետեւ գոյություն ունի հստակ տերմինաբանություն, ինչ բառեր կարելի է օգտագործել եւ ինչ եզրութաբանություն չի կարելի օգտագործել, ոչ պրոպագանդելու, ոչ տվյալ անձանց վիրավորելու համար։ Բայց տեսեք, եթե մի
կողմից հեռուստատեսությունը չի խոսում այս թեմաների շուրջ, Մոնիկան եւ ոչ միայն նա բավական ակտիվ են սոցցանցերում եւ ճունեն գրակհննություն այնտեղ, որևէ մեկը ճունի ոչ միայն դուք։ Նրանք ներկանում են այնպես, ինչպես կա, բայց երբ հեռուստատեսությունը կամ լրատվական միջոցն է դրա մասին սկսում խոսել, այդտեղ դառնում է թիրախը լրատվամիջոցը։ Ինչու է այդպես լինում, երբ համացանցում անձը կարող է ինքնուրույն ներկայանալ, բայց եթե մի խողովակի միջոցով է, ապա մեղավորը խողովակն է, այլ ոչ երևույթը։ Նույն ձեր ասած սկզբունքով, որովհետև շատերը դիտարկում են որպես պրոպագանդա անող հարթակ, եւ այստեղ շատ-շատ երևույթներ, հա, ինչպես նաեւ այս երևույթը մեդիագրագիտության պակասից է գալիս։ Հասարակությունը մեդիագրագետ չէ, հասարակությունում, մեր հասարակությունում սեռական դասյարակության պակաս է նկատվում, եւ սրանով պայմանավորված քննադատությունների անհավանական ալիք է բարձրանում հաճախ, ինչը տվյալ անձանց մոտ մի շարք հոգեհաղթաբանական խնդիրների պատճառ է հանդիսանում։ Եվ երբ մշտադիտարկում ենք տվյալ ոլորտին առնչվող մեդիա հրապարակումները, հասկանում ենք, որ հաճախ շատ գրագետ ֆոնին մեկնաբանություններ կան եւ կա ծայրահեղ տարբերակ, այսինքն մարդիկ անողոքաբար կարծիքներ են արտահայտում, կիբերբուլինգի են ենթարկում տվյալ անձանց, ստատուսների միջոցով փորձում են թիրախավորել տվյալ անձանց, եւ որի արդյունքում հաճախ հանգում ենք մի երևույթի, որը քիչ առաջ Մոնիկան նշեց, ինքնասպանությունների հրահրում, դրդում, եւ այս ամենը կրկին մեդիագրագիտության պակասի արդյունքում։ Իրականում մեզ համար այս թեման եվս շատ զգայուն է։ Մի կողմից պետք է հասկանալ, որ դա կարող է ընկալվել որպես գովաստ PR, մյուս կողմից էլ դու պիտի ապահովես մարդկանց ազատ արտահայտվելու իրավունքը, հասկանալով, որ մի խումբ մարդիկ կարող են քննադատել դա։ Մեզ համար չկան փակ թեմաներ, մենք յուրաքանչյուր ուրբաթ բացում ենք թեմա։ Կշարունակենք քիչ անց։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին եւ տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում։ Բացառիկ լուսանկարներ եւ տեսանյութեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում։ Գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին։ Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մենք հաճախ սիրում ենք աչքերը փակ ապրել, չնկատել այն ամենը, ինչ մեր շրջապատում տեղի է ունենում։ Մեր իմացած նույնիսկ ամենավատ բաները մենք նախընտրում ենք չխոսել այդ մասին, թեկուզ դա լինի մեր անմիջական կողքին։ Սա բաց թեման է, մենք այսօր խոսում ենք տրանսսեքսուալիզմի մասին բաց թեմայի շրջանակներում։ Մոնիկա, հասարակության վերաբերմունքը շատ դեպքերում նաև պայմանավորված է անձանց պահելաձևով։ Դուք գիտեք, որ ձեր համայնքի շատ ներկայացուցիչներ ունեն վառ արտահայտված արտաքին տեսք, սկսեմ դրանից, չեմ խոսում բառապաշարից։ Մեր հասարակությունը առհասարակ վուլգար մարդկանց դժվար է ընդունում, քաղցր աչքով չի նայում, այսպես ասենք։ Համաձայն եք վստահեմ հետս։ Ինչպես դուք որոշեցիք, որ այդ համայնքի ներկայացուցիչ լինելով այնուամենայնիվ այդ կերպ չեք ներկայանալու։ Ես իհարկե հաշվի եմ առել, թե որտեղ եմ ես բնակվում, ինչ հասարակության մեջ եմ բնակվում, ու այդ ամենի չէ ես փորձել եմ այնպես անեմ, որ հասարակությունն էլ իմ հետ կոմպրոմիսի գա, այսինքն ես էլ հաշվի նստեմ հասարակության հետ, այսինքն ինչ են ուզում ինձանից։ Ինչ են ուզում ձեզանից։ Ես հասկացել եմ, որ խնդիրը իրականում ոչ թե մարդու սեռական կողմնորոշման մեջ է կամ գենդերային ինքնության, այլ իրապահելա ձևի մեջ է։ Եվ շատ-շատերը, չգիտես ինչի, զարմանում են ու ասում են, Մոնիկա, քեզ ոնց է, շատերը քեզ դու սիրված կերպար ես, այդ ոնց է լինում, որ քեզ սիրում են, ընդունում են, շատերը հասարակության կողմից, ահա,
Ես միշտ ասում եմ, այդ իրականում գալիս է նրանից, որ ես գիտեմ ինձ որտեղ, ոնց, երբ ինձ պիտի պահեմ։ Տեսեք, TikTok live-երը մեր հասարակության մեջ մի նոր շերտ բացեցին իրականության, երբ մարդիկ առանց գրաքննության, առանց ամաչելու այդ թվում ու կապչունի սերը, սերական պատկանելիությունը ցույց էին տալիս իրենց իրական դեմքը։ Եթե ժամանակին դա անում էր միայն կիսաբաց լուսամուտները, հիմա մենք վերջապես հասկանում ենք, որ պարտադիր չէ մարդ գա հեռուստատեսություն այդ մասին պատմելու, նա կարող է անել ցանկացած իրեն հարմար վայրից, ցանկացած իրեն հարմար պահի։ Նույն այդ լայվերում բառապաշարը, պահելաձևը խիստ առանձնահատուկ է, եկեք այս բառն օգտագործենք։ Ինչու է դա այդպես։ Ինչու են այդպես մատուցում ձեր համայնքի այլ ներկայացուցիչներ, ինչու՞մ է խնդիրը։ Այ, խնդիրը նրանում է, որ դա ինքնապաշտպանողական ինչ-որ ռեակցիա է, երբ որ այնտեղ վատ կոմենտներ են գրում ու այլ մարդիկ արձագանքում են, դա ու հեչ կապ չունի, որ դա լինի պարտադիր չի, որ դա լինի տրանսգենդերանց կամ նույնասեռական եւ այլն։ Եթե մարդիկ սադրանքների ենթարկվում են, ուրեմն իրանք պատասխանելու են այդպես։ Ինչի ինձ մարդիկ չկան, որ ուղիղ եթերներով վատ բաներ են գրում, լիքն են, բայց ես իմունիտետ եմ արդեն ձեռք բերել ու ի սկզբանե միշտ այդպես է եղել, որ ես սենց կոպիտ ասած կարծրատիպեր եմ կոտրում ու շատերը զարմանում են, ասում են սենց բաներ են քեզ գրում, ոնց դու չես վատ ձևով արձագանքում, ոնց դու իրանց պորտները տեղը չես դնում ու սենց հարցակում գործում, ասում եմ ինչի համար։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ սոցիալական ցանցերի զարգացումը, այդ ակտիվացումը նոր շերտեր է հասարակության բերում եւ մենք հասկանում ենք, որ այդ շերտերը միշտ էլ եղել են եւ պարզապես այսօր նոր հնարավորություն են ունենում առանց խմբագրման ներկայանալու կամ ցույց տալու իրենց ով լինելը, այդ թվում նաեւ ձեր համայնքի ներկայացուցիչները։ Սա ուր է տանում։ Սա թե ի վերջո յուրաքանչյուր խոսք ասված նպատակ ունի, չէ՞, ինչ որ մի բանի ծառայելու է, ըստ ձեզ որպես մասնագետ ուր է սա գնում, ինչի ենք հանգելու ժամանակից։ Ազատություն, բայց շատերի մոտ այն հանգեցնում է ամենաթողության։ Այստեղ նույնպես երկու տարբեր ծայրահեղ դրսևորումներ ունենք, եւ հասարակությունը հաճախ չի հասկանում, չի կարողանում ընկալել, որ իր գրածված մեկնաբանությունները ոչ միայն չեն պակասեցնելու կամ նվազեցնելու տվյալ երևույթը, այլ ընդհակառակը պրոպագանդելու են եւ մարդիկ շարունակելու են խոսել դրա մասին, թե վատ կոնտեքստով, թե դրական կոնտեքստով։ Այսինքն կա որոշակի նախընտրություն եւ մարդը ինքն է որոշում իր ազատությունների եւ իր հավասարությունների սահմանում, որ տարբերակը ընտրել եւ ուր գնալ, եւ իրենց մեկնաբանությունները իրենք որևէ բան չեն փոխելու։ Եվ այստեղ յուրաքանչյուրը արտահայտում է իր տեսակետը իր որոշակիորեն դասյարակության շրջանակներում։ Տեսեք, պարոն, Սաթենը մեդիա գրագիտության մասին էր ասել, ուրեմն ընդհանրապես գրագիտության մասին ասել, հա, ուրատանում ինքը ոչ միտեղ չի տանել։ Իրականում պահպանողական հասարակությունները, պահպանողական հայաստեր ունեցող, իրանց մոտ դժվար ինչքան էլ բարձրաձայնենք, իրանց մոտ ազգացողության մակարդակը ինքը չի բարձրանալու։ Այդտեղ ավելի ֆունդամենտալ բան է պետք, որովհետև նույն մարդուն, որը քննադատում է տվյալ դեպքին, որ հարցնես ինչի է քննադատում, վերջիվերջո պատասխան չի գտնել։ Մի քանի հարց որ տվեցիր, արդյունքում բանի առաջա կանգնել։ Ես կարող եմ օրինակ մեջբերել մի պատասխան, որը հաջորդ հարցս էր։ Չի կարելի ներեգություն, որ այդպես եմ արտահայտվում, չի կարելի, որտեղ մեջբերում եմ, չի կարելի ցույց տալ Մոնիկային կամ Մոնիկայի համայնքի ներկայացուցիչներին, որովհետև մեր երեխաները տեսնում են եւ սովորում են դա։ Արդյոք հնարավոր է սովորել տրանսսեքսուալ լինել, գետերոսեքսուալ մարդը կամ նույնիսկ միասեռական մարդը Մոնիկային տեսնելուց հետո ցանկություն է առաջանալու մոտը կին դառնալու։ Նշանակ չի։ Նայեք, տեսեք, ես հոգեբանական ասպեկտները բերեցի, ինչից կարա դա լինի։ Մնացն էլ ասեց այն բժշկական, որ ասեց կարա այդպես ծնվի ինչ-որ հորմոնալ կամ ինքնագիտակցության կամ այլ խնդիրներով։ Հիմա տեսեք,
ամբողջ խնդիրը ինչու՞ն է, նույն բանն է, ենթադրենք։ Մարդը ծնվել է, լավ չի զգում իրան այդ մարմնը, ինչու՞ որ խնդիր ո՞վ է, չէ՞, ինչ որ խնդիր կա եւ ինքը փորձում է այդ խնդիրը շտկել։ Նույն բանն է, ոնց որ հոգեբանի մոտ այցելի մարդ այլ խնդրով, ու սկսեն քննադատել, ասենք, «Վայ, այդ ոնց ես դու այդ խնդրով կամ մնացի մոտ գա կամ Պաթենի մոտ կամ ընդհանրապես ցանկացած մասնագետի կամ ընդհանրապես սկսեն յուրաքանչյուր խնդիր, որը ասենք տվյալ բանը այդ մարդ մոտ խնդիրային կուզում է լուծել ու իրան սկսեն քարկոծել»։ Այդտեղ առնվազն շատ ցածր իրավագիտակցություն է գտնվում, մարդը փոխանակ օգնի այն մարդուն, որ օգնության կարիք ունի, սկսում է քարկոծել։ Ուղղակի քանի որ ասեցի, քանի որ սերը, սերականությունը, այդ ինձ իմ թեմաները շատ բանա դրված, առավել ևս նմանատիպ մեր գաղափարախոսություն ունեցող երկրներում, դրան ուղղակի ցավոտ են վերաբերում ու վերջ։ Մոնիկա, դուք ինչպես եք վերաբերում դրան, որ դուք տպավորություն է, որ եթե ձեզ ինչ-որ մեկը տեսնում է, ապա չակերտների մեջ են բառը օգտագործում, հնարավոր է վարակվել և դառնալ տրանսսեքսուալ։ Դա կորոնավիրուս չի, որ օդակաթիլայինով ինչ-որ վարակվեն, և դա միֆ է, որ ասում են, եթե քո նմանին տեսնեն, երեխաները կսովորեն, և ինչ օրինակ է ստարում, դա միֆ է, սուտա հորինված հասարակության կողմից, սենց կարծրատիպ է դարել, սենց ասեմ, օրինակ մեջ բերեմ, ես ծնվե մեծացել եմ հայ քրիստոնյա ընտանիքում, որտեղ ընդհանրապես անգամ չէր խոսվում LGBT համայնքի մասին, ոչինչ, ոչ մի բան, բայց եկեք ու տեսեք, այսպես ծնվել եմ ես։ Մոնիկա, բայց միևնույն ժամանակ հակառակ կողմը դրա եկեք նայենք։ Ձեր երիտասարդության պատանեկության տարիներին Մոնիկա չկար, որին հեռուստատեսությամբ դուք տեսել եք, ճիշտ է։ Իհարկե։ Հիմա ձեզ տեսնում են հեռուստատեսությամբ և այդ թևի մտավախությունը մարդկանց, ովքեր նման խոսքի հեղինակ է, ինչ որ առումով լսելի պիտի լինի։ Այսինքն, գուցե այս պահին են 13 տարեկան տղան, ով նստած է, նայում է ձեզ և հասկանում է իր հետ ինչ է կատարվում, շատ ավելի արագ է գնալու այդ քայլին, ես ուզում եմ հասկանալ այդ իրավիճակը, ես կուզեմ բժիշկնել միանազրույցին, ինչպես է դա լինում, իվերջո մենք պետք է հասկանանք բոլոր կողմերին հարցից։ Եթե մենք խոսում ենք սեռական ինքնագիտակցության մասին, դա փոխել հնարավոր չի, կարծում եմ, որ յուրաքանչյուրս մեր ընտանիքում, մեր հարազատի, բարեկամի, ընկերոջ, ծանոթի, եթե չեք փորձել, ինչև հիմա կարող եք փորձել, 3-5 տարեկան երեխան, եթե հստակ գիտի ինքը տղայա, դուք ոչ մի ձևով իրան հակառակը չեք կարող համոզեք, ու նաև հակառակ, աղջկան չեք կարող համոզել տղայա, տղուն չեք կարող համոզեք աղջիկա, յուրաքանչյուր մարդ կարա դա փորձի, եթե մարդու երեխայի սեռական ինքնագիտակցությունը ճիշտ է ձևավորված, դա փոխել ուղղակի հնարավոր չի։ Ինչ վերաբերվում է սեռադերային վարքին, այսինքն գալիս է մի տարիք, որ մարդը գիտակցելով հանդերձ ինքը որ սեռին է պատկանում, իր մոտ մշակվում են վարքային էլեմենտներ, այսինքն եթե երեխան գիտի ինքը տղա սեռին է պատկանում, իր մոտ մշակվում են վարքային էլեմենտներ, ինչեր պետք է անի տղան, օրինակ կռիվ պետք է անի, ինչ-որ գործ պետք է անի տանը, որը բնորոշ է պապային, ոչ թե մամային, իսկ օրինակ սեռական ինքնագիտակցության խնդիր ունեցող երեխաների մոտ, որոնք արդեն ծնվել են սխալ սեռական ինքնագիտակցությամբ, այդ փոքր տարիքից 3-5 տարեկան հասակից, եթե շատ ուշադիր լինենք, իհարկե այսօրվա դարի պայմաններում ծնողների ուշադրությունն էլ բավականին շեղվել է երեխաներից, և դա էլ ունի իր բացասական կողմերը, որովհետև խնդիրները բավականին ուշ են նկատվում զուտ նրա պատճառով, որ ընտանիքում չկա այդ երեխա ծնող շփումը և ուշադրությունը չկա, և այդ վարքային էլեմենտները կարելի է շատ փոքր տարիքից նկատել, որ օրինակ տղա երեխան ինչ-որ շատ է սիրում, օրինակ տիկնիկներով խաղալ կամ ինչ-որ շատ է սիրում մամային օգնել, իդեպ սա մեր հայկական ընտանիքներում էս երևույթն էլ կա, մենք ասում ենք տղա երեխեքին չի կարելի մամային օգնել, որովհետև դա աղջկա գործ է, բայց եթե երեխան ինքնուրույն ունի այդ հակումը տան գործերով զբաղվելու, ճաշը եփելու, տունը հավաքելու, ստեղ մի փոքր մտածելու տեղի կա լինել ուշադիր, արդյոք սա ուրա տանում։ Իսկ ինչ վերաբերվում է ինչպես, բայց եթե ասում եք հնարավոր չի փոխել, ուշադիր լինել չլինելը, ինչ է փոխում, եթե 5 տարեկանում արդեն կողմնորոշված է երեխան, հա, գիտակցության մասին է խոսքը, սեռական ինքնագիտակցության մենք վարքի մասին
չենք այդ տարիքում խոսում, որովհետև վարկը մի քիչ ավելի ուշ տարիքում է մշակվում։ Սեռական ինքնագիտակցությունը ուրشادին լինել, այսինքն եթե նկատվում է, որ 3-ից 5 տարեկան երեխան ունի դրսևորումներ, որոնք բնորոշ են հակառակ սեռին, կարծում եմ այդ ժամանակահատվածից սկսած կարելի է դիմել մասնագետի ու հասկանալ, որովհետև տրանսսեքսուալիզմի դեպքում մենք ունենք կորիզային եւ եզրային տարբերակներ։ Կորիզային տարբերակի դեպքում ոչինչ փոխել չեն կարող, բայց եզրային ախտահարումների ժամանակ հնարավոր է մարդու հետ աշխատելուց, երեխայի հետ աշխատելուց թույլ չտալ, որպեսզի բանը հասնի նրան, որպեսզի ինքը հետագայում ձգտի ինքնասպանության կամ ինչ-որ դեպրեսիաների մեջ հայտնվի կամ ձգտի սեռափոխության։ Որտեղ եթե մենք սեռափոխության երևույթի մասին խոսում ենք կամ դիտարկում ենք այդ երևույթը փուլերով, ո՞նց է իրականացվում, ինչ մասնագետների մոտով է անցնում տվյալ անձնավորությունը, այնտեղ խոսվում է, որ մինչև վերջ ամեն դեպքում փորձարվում է մարդուն հակառակը համոզելու, որ եթե հնարավոր է մի փոխի սեռդ, եթե հնարավոր է ապրիլ, որովհետև սեռը փոխելուց եւ վիրաբուժական միջամտությունները, որոնք արվում են, եւ դեղորայքային բուժումները, որոնք արվում են, դրանք բազմաթիվ կողմնակի լուրջ մինչեւ ուռուցկացին էֆեկտներ ունեն, ամեն դեպքում փորձարվում է, ուզում եմ ասեմ, եթե չի ստացվում գլխով անհասկանալի շարժումներ եկա բացասական այնուամենայնիվ նախ ուզում եի ասել, որ տրանսսեքսուալիզմ չէ, տրանսսեքսուալություն, դրա մասին եւս մի անգամ եղել է խնդիր, որ այդ տերմինը չի օգտագործում, դա հիվանդություն չի, այսպես ասեմ, եւ դուք ասեցիք դիմել մասնագետի, որպեսզի այդ մասնագետը փորձի լուծում գտնել այդ ամեն ինչին, եթե ինձ փորձեն սկսեն հակառակը համոզել եւ ինչ որ բուժումներ նշանակել, դա արդեն կստացվի այն, որ իմ կամքի հակառակ բաներ են անում, դա նույնպես բռնություն է ստացվելու, ու դա ճիշտ չի։ Չէ, ոչ թե բռնության զոհ, կարծում եմ մնացի նկատի ունի, քանի որ կարող են լինել ոնց որ ասած ուղուսկացին եւ այլ հացավալի հետեւանքներ, միգուցե խորհրդատրվում մի անգամ եւս մտածել եւ հոգեբանի հետ զրույցից հետո հասկանա հոգեբանը, որ անիմաստ է արդեն շարունակել հակառակը համոզել։ Չէ, երբ որ արդեն ասել է այդ պահին, հոգեբանն արդեն գիտի, որ անիմաստ է հակառակը։ Տեսեք, ոչինչև որ դուք կպարկեք վիրաբույժի դանակի տակ, մինչև դա անցնում եք բավականին փուլեր, ու այդ փուլերի ընթացքում հաստատ դուք ունեցել եք ժամանակ լիքը բաների մասին մտածել, իմ ասածը դրան էր վերաբերվում։ Քանի տարի առաջ է տեղի ունեցել ձեզ մոտ վիրահատությունը։ Կոնկրետ սեռափոխությունը արականից իգական 20 թվականին, 3 տարի է արդեն։ Եվ քանի տարեկան եք դուք? Ես 28։ Մինչև դա ինչ վիրահատություններ է նախորդում? Հորմոնաթերապիան է եղել 2014 թվականից, այնտեղ արդեն կոսմետիկ ինչ-որ միջամտություններ են։ Բայց ոչ բոլորն են, չէ, գնում սեռափոխության վիրահատության։ Ոչ բոլորն են պատրաստ դրան։ Այս ցանկությանն է լինում, այսինքն նույն տրանսգենդեր անձը, ինքը տրանսգենդեր բառը, ինքը զոնտիկ տերմինն է, մի քանի բան կա դրա տակ դրված, տրանսսեքսուալ անձը կոնկրետ ինքը սեռափոխություն է կատարում, այսինքն մաքսիմալ ամեն ինչ անում է, որպեսզի արականից դեպի իգական դառնա։ Իսկ տրանսգենդեր տերմինի մասին, որ խոսենք, տրանսգենդերները իրանք տարբեր են լինում, ու նույն ինքը, եթե ուզենա հորմոնաթերապիա անցնի, ըստ ցանկության իհարկե, կարա եւ չանցնի, կարա ինչ-որ կոսմետիկ միջամտություններ անի բժիշկ կոսմետոլոգների շնորհիվ կամ վիրաբույժների շնորհիվ, բայց հեչ պարտադիր չի, որ իրանք սեռափոխություն կատարեն արականից իգական։ Այդ հանդերձ ուշացնում են մասնագետները, որ կարող լինի այս կամային բարդությունները եւ այլն։ Հայերքը, հա։ Հետո այստեղ ֆինանսական հարց կա, Հրաչ ջան, եթե դուք ասում եք, ինչի բոլորը չեն գնում, իրականում դա լուրջ ֆինանսական հարցերի հետ է կապված, ու իրականում որքան արժի, եթե գաղտնիք չէ։ Ես տեղեկություն սեռափոխությունը կոնկրետ սեռափոխությունը արժի $6,000-8,000. Իսկ ընդհանուր առմամբ նույն այդ հորմոնաթերապիան եւ մնացածը, եթե ներառեմ այդ ամեն ինչը,
40-ից 60 000 դոլար։ Որտեղից մարդուն այդ գումարը, եթե ես հիշեմ կիսաբաց լուսամուտների տաղավարում հայտնի ժուժուին, որը բողոքում էր, որ միասեռական լինելով չէր կարողանում գտնել աշխատանք, որտեղ այն ինչ պիտի անի մարդ կամ ինչ կարող է աշխատել, որ այդ գումարները վաստակի եւ ի վերջո ցանկության դեպքում անի այդ վիրահատությունը։ Ձեր օրինակով գուցե պատմեք։ Մարդիկ իհարկե տարբեր քայլեր են դիմում, օրինակները շատ կարամբեր եմ, ես օրինակ դիմահարդար եմ մասնագիտությամբ, աշխատել եմ այդ ուղղությամբ եւ տարիների կուտակած գումարը դա եղել, այլ ոչ թե այսպես մի ամսում մի օրում աշխատել եմ, գումարը հետ եմ գցել ու վիրահատել եմ, որովհետև շատերը բողոքում են, որ աշխատանք չի լինում եւ այդ պատճառով է, որ նրանք սեքս աշխատող են դառնում պարզապես, ու դες համար էլ գախնիկ չէ, որ մեծամասնությունը եւ հասարակության կողմից ասոցիացիան առաջին հերթին այդ ձեր համայնքի ներկայացուցիչների հետ դրան է տանում, որ համար էլ գախնիկ չէ, որ պարտադիր չի տրանսգենդեր անձ լինի կամ սեռը ուզենա փոխի, մնացած սեքսուալություն մատուցողներն էլ հեշտ գումարի զգտելով ընդամենը զբաղվում են դրանով, այսինքն չեն չարչարում, այսինքն եթե Մոնիկան անցել է որոշակի ինչ որ բաների միջով, որը շատ ասենք 10 տարում է ենթադրենք կուտակել, նրան կուտակում են մի տարում կամ ավելի շուտ, որովհետև դա հեշտ փողեր են ընդամենը, կարծում եմ դա միակ պատճառը, որ իրանք զբաղվում են կամ ինչ որ սեքսուալ ծառայություն։ Ոչ թե աշխատանքի բացակայությունն է, այլ պարզապես հեշտ տրվող գումարն է մարմնավաճառությամբ զբաղվելը։ Ինձ թվում է դա իրանց ցանկությունն է, ու այդպես են փորձում անել, որ շատ ջանքեր արդարացնելով։ Շատ ջանքեր չգիտեմ, արդարացնել ասել, թե հեշտ ճանապարհ ասեմ, թե ինչ ասեմ։ Ես կարծում եմ նաև, որ յուրաքանչյուր երևույթ բխում է նաև հասարակության պահանջից։ Այսինքն չի կարել լինի մեր հասարակության մի երևույթ, որը չունի պահանջարկ։ Ո՞վ է պահանջա։ Նույն քննադատողն է պահանջողը։ Մենք ոչ մեկի համար գաղտնիք չի, որ յուրաքանչյուր ասած ագրեսիվ խոս կամ քննադատական խոս դրատակ պետք է հակառակը հասկանալ։ Այսինքն քննադատում են այն մարդիկ, ովքեր հաճախորդն են, հա՞։ Հաճախ օգտվում են նմանատիպ ծառայություններից, դա գաղտնիք չի։ Դասեք, բայց միևնույն ժամանակ կամ ուղղակի ներողություն 1000 անգամ ուղղակի մարդը ձգտելով ծածկել այն ինչը կա իրականում իր մեջ, փորձում է դա ուղղակի ագրեսիայի ձևով դրսևորել, նույն այդ սոցհարթակներում, երբ որ այդ լայվերի տակ կամ ինչ որ վիդեոների տակ այդ ագրեսիվ բնույթի կոմենտները ոչ ցենզուրայից դուրս բառապաշարով ներկայացված սեռական բնույթի հայհոյանքներ եւ այլն, բան խիստ կասկածելի է, որ դա իրականում կամ ի սրտե ասված նախադասություններ են։ Լատենտ հասկացողություն գոյություն ունի, այսինքն դիմացինը վախից դրթված, դիմացինին սկսում է քննադատել, փնովել, վատ բաներ ասել, որպեսզի իր վրա չմտածեն, չկասկածեն։ Դա փաստ է, հա։ Ինքնապաշտպանողական վատ ռեակցիա է։ Հավաստում եմ, որ այո, որպես ինքնապաշտպանական բնաս շատերի մոտ այդ երևույթը նկատելի է։ Դա ժողովրդական խոսք է, լավագույն պաշտպանությունը դա հարցակումն է։ Ուղղակի պարտադիր չի նույն բանից պաշտպանվելուց լինի, ուղղակի որպեսի դեպի իրեն չուղղվեն այդ սլակները, ինքը միանգամից սկսում է ագրեսիա դրսևորել։ Այդ նույն ցածր ինքնագիտակցության, ցածր հասկացողություն, այսինքն որ մարդն է հայհոյում, այդ չար մարդը, որ ասենք դրական բաներ չունի, արժեքներ եւ արժանինքներ, ասենք կապ չունի ում է հայհոյում։ Ես կարծում եմ, որ նույն դեպքում, եթե Մոնիկան օրինակ լայվ է անում, բազմաթիվ մարդիկ այդ լայվը նայում են ուղակի անտարբերությամբ, առանց հայհոյանքի կամ առանց լավ բաներ գրելու կամ սրտիկներ ուղարկելու, ուղակի նստած նայում են, հետաքրքիր է, լսում են Մոնիկան ինչ է խոսում, այսինքն այդտեղ չկա ոչ ագրեսիա, ոչ կա պրոպագանդա, այս կամ մի խումբ մարդիկ, հա, ձեր ասած, որ իսկապես ես սիրում են, ինչ-որ լավ բաներ են գրում, ու կամ մի խումբ մարդիկ, որ գեր ագրեսիվ վարքագծ են ցուցաբերում, այ այդ գեր ագրեսիվ վարքագծի տակ ինչ որ ուրիշ երևույթներ գուցե կան թաքնված, որտեվ եթե նույն գեր ագրեսիվ վարքագծ ցուցաբերող մարդուն մենք հարցնենք, օրինակ ինչի համար ես քեզ ագրեսիվ պահում, ինքը կարող է պատճառաբանություններ բերի, որ ես չեմ ընդունում ես երևույթը, բայց իմ երեխան, բայց մեկը, բայց ինքը տենա ինչ է սովելու, բայց այդ նույն մարդը
նույն հաջողությամբ ընդհանրապես գաղափար չունի, թե իր երեխան Բաքում ինչով է զբաղված, ում հետ է խաղում ու ծառերի տակ ուրիշ բացի խաղից ինչով են զբաղված։ Այդ մարդը, նույն մարդը ծնող լինելով հանդերձ, վախենում է հանկարծ, որ իր երեխան TikTok-ի edge-ը թերթելուց ինչ որ լայվ կտենա, ինչ լայվից ինչ պետք է տենա, այսինքն ինչ որ մեկը խոսում է, երեխան այդքան չի խորանալու խոսողի, այսինքն պատկերացեք 7 տարեկան երեխան թերթում է Մոնիկայի լայվը, ինքը այդքան խորանում է, ասա տղա ինքը տղա է։ Բայց այն նույն ժամանակ նույն Մոնիկան 7 տարեկանում հնարավորություն չի ունեցել թերթելու այդ լայվը, հակառակ կողմի դիտարկումը դա է, նրանք չեն տեսել, չեն իմացել։ Ես որպես մասնագետ կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդու մեջ, եթե կան թաքնված այս կամ այն տեսակի հակումները, դրանք ժամանակի ընթացքում կախված ինչ սոցիալական միջավայրում ապրում, կախված ինչ կրոնական կամ բարոյական կամ ընտանեկան դաստիարակություն է ստանում, այդ հակումները ժամանակ առ ժամանակ գլուխ են բարձրացնելու, կարող են հակումները բարձրացնեն ու կրեն մշտական բնույթ, կարող են պարբերական բնույթ կրեն, այնպես որ ասել զուտ այդ երևույթներից է, որ մարդը հանկարծ մի օր որոշում է իր սեռը փոխի կամ օրիենտացիան փոխի կամ վարկը, ես համաձայն չեմ, որ միայն այդ սովորական լայվ նայելուց կամ ինչ-որ մեկի պավասքը փողոցում տեսնելուց հանկարծ մարդու մեջ ինչ-որ գլոբալ փոփոխություններ են տեղում։ Դա իսկ սկզբանե եղել է մարդու։ Անկախ նրանից, թե մարդը ինչ սեռի է ծնվել եւ անկախ նրանից, թե որքանով է նա համաձայն իր ծնված կենսաբանական սեռի հետ, մարդկային նորմերը, հասարակական կարգը բոլորիս համար մնում է մեկը։ Դա միանշանակ։ Դադարից հետո վերադառնում ենք բաց թեմայի տաղավար։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Լեոնը Վալիում նաեւ շատ ուշադիր են անվտանգությանը։ Ամբողջ տարածքում գործում է անվտանգության 62 տեսախցիկ, որոնք դադարում են գործել բժշկի, հոգեբանի կամ այլ անձնական հանդիպումների ժամանակ, ապահովելով անձնական տվյալների ամբողջական գաղտնիությունը։ Լեոնը Վալիում ես մի բան հասկացա, այստեղ մարդուն օգնում են վերհիշելու ով է մարդը եւ որքան հաճելի կարող է լինել կյանքը առանց ավելորդությունների, թմրանյութերի կամ ալկոհոլի։ Եթե տարիներ առաջ այս կամ այնտեղ այս դեպքի հետ կապված միայն կոմայգում մենք կարող էինք տեսնել այս երևույթի դրսևորումներ, ապա այսօր բացելով հեռախոսը դու կարող ես տեսնել ամեն ինչի մասին ինֆորմացիա մեծ քանակությամբ։ Մենք վերադառնում ենք տաղավար շարունակելու համար քննարկումը մեր հյուրերի հետ այսօրվա։ Մոնիկա, որն է ձեզ համար այն կարևոր միտքը, որը դուք ունենալով հեռուստատեսային եթեր ցանկություն կունեիք հասցնելու հասարակությանը։ Միևնույն ժամանակ մեզանից որևէ մեկը հասարակության անդամ պարտավորված չէ հասկանալու սեռական բոլոր նրբությունները, տերմինները, դրա տակ թաքնված իկերն ու ածանցները։ Ոնց անել, որպեսզի մենք համակեցության ընդհանուր կանոնների մեջ ամեն մեկս ունենանք մեր տեղը առանց խանգարելու մյուսին եւ մեղադրելու։ Տեսեք, եթե մենք ուզում ենք, որպեսզի մեր հասարակությունը առողջ մտնոլորտ ունենա, մեկս մյուսի հանդեպ ատելություն չտարածենք ու վատ չլինենք մեկս մյուսի հետ, հանզինս LGBT համայնքի հետ ինչ որ կապված է հասարակությանը, ես կփորձեմ մաքսիմալ ինֆորմացիա հասցնեմ, իհարկե պարտավոր չի լսի, բայց ցանկալի է, որ լսի եւ հասկանա, որ եթե անգամ նույն ծնողը անհանգստանում է իր երեխայի մասին ու կարծում է, որ ինձ տեսնելով հետ մեկտեղ այդպեսին կդառնա, ցանկություն կառաջանա, դա հեքիաթ է, այսպես ասեմ, անհեթեթություն է, և կցանկանամ այսպիսի մի բան ասեմ, նման ծնողները, եթե վախենում են, որ իրանց երեխան այդպիսին կդառնա, դա ինֆորմացիայի պակաս է զուտ։ Լավ, իսկ ձեր համայնքին ինչ կասեք այդ դեպքում։ Ամենևին սուրբ չի համայնքը, այսպես ասեմ, ոչ մեկին չեմ քննադատում, բայց այն ինչը որ արվում է մեծ մասով
TikTok-ի էֆիրներում դա սխալ է ու անընդունելի է իմ կողմից հանձինս։ Իմ անունից կարող եմ ասել, որ դա սխալ է։ Որովհետև որովհետև վուլգարությունը, որովհետև հայհոյանքները, այսպես ասեմ, եթերային չեն ու առհասարակ ընդունելի չեն իմ կողմից։ Ու եւ սա դրանքներին ընդհանրապես պետք չի տրվել։ Բայց չէ՞ որ հենց նրանք են նաև այդ ինֆորմացիա տարածողը եւ հասարակությունը այդ ինֆորմացիան է վերցնում եւ հակադարձում ձեզ հենց դրա ստորի ու բոլորիդ վրա է տարածվում այդ թվում նաև ձեր։ Անդրադառնում է ին վրա նույնպես ծանր շատ բացասական կերպով։ Այսպես ասեմ, մարդ կարող է 10 լավ բան անի եւ 1 վատ բան անի, հա։ Դա հիշվում է շատ երկար ժամանակ, քան թե այն բոլոր լավ բաները, որը որ մարդ արել է։ Դրա համար մարդիկ սկսում են, ոնց ձեզ ասեմ, ատելությունը ծնում է ատելություն։ Եվ այդպես շարունակվում է, բայց ես փառք Աստծո, ես սադրանքների չեմ ենթարկվում ու համբերությունով լցված, այսպես միշտ նստում եմ ժպիտ հերեսից ու ինֆորմացնում եմ մարդկանց։ Ի հավելում Մոնիկայեք ցանկանամ նշել, որ այստեղ առանձնացնենք Տիրախային խմբի ներկայացուցիչներին, որովհետև երբ ձեր ժամանակ մեդիադաշտը այսքան լեցուն չէր հավելյալ ինֆորմացիայով, մարդիկ պատկերացումները եւ որոշակի մղումները ձեռքին բերում ավելի հասուն տարիքում։ Այժմ մեդիան ընձեռում է հնարավորությունը վաղ պատանեկության շրջանում տեղեկանալու որոշակի երևույթների մասին, եւ երբ Տիրախային խմբի ներկայացուցիչների մասին ենք խոսում, այստեղ արքային կրկնօրինակման մոդելը կարող է աշխատել, բայց երբ խոսում ենք սեռական ինքնագիտակցություն ունեցող, որը մնացի նշեց արդեն որը լինում է 3-ից 5 տարեկանի սահմաններում եւ հետագայում արդեն գնում է կոնկրետ սեռական կողմնորոշման, այստեղ արդեն բնականաբար ազդեցություն թողնել չի կարող, բայց TikTok-յան լայվերը եւ տարատեսակ թեկուս փոքրիկ ռոպագանդա պարունակող տարերն ու եթերները Տիրախային խմբի ներկայացուցիչների համար վարքային կրկնօրինակման մոդել հանդիսանում են հոգեբանության տեսանկյունից։ Արկածի մնաց, եթե մենք դեռ խոսում ենք, որ մեր հասարակությունը պատրաստ չէ դպրոցում ընդունելու սեռական դաստիարակության օրինակը, արդյոք մենք պատրաստ ենք լինելու, ընկալելու, ընդունելու եւ ինչ որ միտեղ նաեւ հասկանալու Մոնիկային եւ այդ համայնքի ներկայացուցիչներին, կամ եթե այո, ապա երբ։ Չէ, ես մի քիչ իհարկե ես միշտ լավատես եմ ամեն ինչին վերաբերում, բայց այս դեպքում ասեցի, ես մի քիչ առաջ էլ նշեցի, որ մեր հասարակությունը ինքը դժվար պատրաստ լինի, որովհետեւ նույն տեսեք, անգամ այն հատվածը, որը ասում է, ես տոլերանտ եմ վերաբերում, ինձ համար օքեյ է, իրանց կեսն էլ է խաբ, ոնց որ ագրեսիա դրսևորողների մեծ մասը չգիտի ինչի է ագրեսիվ, նույնն էլ տոլերանտ վերաբերողները, այսինքն, բայց յուրաքանչյուրին, որ ասես, եթե քո պրիզմայով անցկացնես, ասես, դու ոնց կվերաբերես, եթե քո երեխան, քո քույրը, քո եղբայրը, քո այն ամենահարազատ մարդը այդպիսի կողմնորոշում ունենա կամ բան, մեծ մասը էլի բան չի լինելու, անգամ կարող լինի դեպքեր, օրինակ տեսեք Մոնիկան ազատական մտածողության, հա, բան ենք համարում, հա, ներկայացուցիչ ենք համարում, բայց օրինակ, չգիտեմ, եթե հրային կլինի հարցը, թե չէ կամ կթողեք, թե չէ, օրինակ ոնց կվերաբերի, այսինքն գտնում ենք, որ իր անձնա, իր ցանկությունն է, իր սերն է, ինքը ոչ մեկի չի վնասում, ոչ մի բան չի անում, սա օքեյ է։ Ինչպես կվերաբերի, օրինակ, եթե ինքը հետագայում ամուսնանա, ունենա երեխաներ եւ իր սերը հասուն երեխաները միմյանց հետ սեռական հարաբերություն ունենան, արդյոք ինքը տոլերանտ կվերաբերվի այդ երևույթին։ Իրանք են իրանց անձնա, ոչ մեկի չեն վնասում եւ նենց հարցը, չգիտեմ ոնց պատա, ես երեխաներ չունեմ ու ցավոք սրտի չեմ, առայժմ չեմ կարող ունենալ, բայց դժվար է պատասխանել, երեխաներ որ ունենամ կմտածեմ։ Դե ամեն դեպքում ոնց հասկանում եմ, նաև ընտանիք ունենալու զգտում կունենա, ակայս եթե փոխել եք այսպես թե այնպես, դու սերահասուն, եթե երեխան սերահասունա ու գիտակցված է գնում այդ քայլին, իմ համար ես իմ երեխային կողքին կլինեմ, իհարկե։ Դե դա եմ ասում, դե տեսեք, շատ 99%-ինում հարցնենք, կարծում եմ ոչ միայն Հայաստանում, հա, դրա համար արժե համակարգը մինչև չփոփոխվի, մարդը օրինակ չես կարող ասել, ինչու ես դու սերը վերցնում բարձրագույն արժեք,
առավել եւս իր երեխայի համար, մանավանդ մեր մոտ, երբ որ մենք երեխային որպես սեփականություն ենք վերաբերում, մենք գիտենք, որ ծո մեր ստրուկն է, մեր իրն է, մեր ուզածով եւ մեր առի համակարգով պետք է լինի։ Այդ մտածումը ինչեւ չփոխվի, իսկ այդ մտածումը չի փոխվում անգամ մեծ տարիքում, ասենք 70 տարեկան պապին ասում է, ես մեծն եմ, ես պետք է ասեմ, վերջ կապ չունի, որ իր որդին ասենք 40-45 տարեկան է, կամ մեծի ու այդ ասողի դրվածքը ինչեւ չփոխվեց, կարծում եմ այդեղ լուրջ էական տեղաշարժը չի լինելու ցավոք սրտի։ Եթե մենք հասարակության տեսանկյունից այս ամենը չնայենք, ինչի՞ է մեր հասարակությունը այդքան ագրեսիվ դիտարկում այս ամենը, ես մի բան ուղղակի կուզենամ ավելացնեմ, ժամանակ ծախսել լայվերի տակ ագրեսիվ կոմենտներ կամ հայհոյանքներ գրելու փոխարեն, մի բացեք մեր երեխաներին կամ մի այսինչը պրոպագանդա կամ այն ինչը, կարելի ուղղակի այդ ծախսված ժամանակատոցը, դա ուղղակի ժամանակա թերթել, միջև գտնել, բարերը գրել, ագրեսիաներ դնել, դա էներգիա է տանում, համել դա ժամանակ է տանում, իսկ թվում է այդ ժամանակը ավելի նպատակային կարելի է ծախսել երեխաների դաստիարակությամբ զբաղվելու համար, գոնե որպեսի գա այն տարիքը, երբ որ երեխայի մոտ ինչ որ փոփոխություններ պետքա տեղի ունենան, ինքը առաջի օղակ ընտրի իր ծնողին որպես վստահության օղակ ու կարողանա իր խնդիրը ներկայացնի, ոչ թե փնտրի այլ օղակներ դա ներկայացնելու կամ պատմելու դրա մասին։ Երբ տարիներ առաջ ազգային ժողովում տրաս անձի ելույթը համայնքը համարեց հաղթանակ, մեր հասարակության մի մասը համարեց դա պարտություն, ի՞նչն է ճիշտ, ի՞նչը սխալ, ուր է այս ամենը տանում, այսօր դժվար է ասել։ Մեզ համար չկան փակ թեմաներ, յուրաքանչյուր ուրբաթ մենք միասին բացում ենք թեմա։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Շնորհակալ եմ։